Երաժիշտ կատարողների վերածնունդ միջազգային փառատոնը ոչ միայն երաժիշտներին լայնասպարեզ նվաճելու հնարավորություն է տալիս, այլև աշխարհին ճանաչելի դարձնում Գյումրին։ Իրանի խաղաղության թանգարանի ներկայացուցիչ տավիղահար Նազլի Բախշայեշը արդեն մի քանի անգամ եղել է Գյումրիում, ոգևորված լինելով վերածնունդ փառատոնով Գյումրի է բերել նաև իր ուսանողներին։ Գյումրու վերածնունդ փառատոնը ըստ Բախշայեշի իր հետ խաղաղություն է բերում, իսկ Հայաստանն այն երկիրն է, որն աշխարհին ասում է պատերազմել պետք է միայն մշակույթի և սպորտի բնագավառում։ Իրանում ևս խաղաղության նվիրված փառատոնի անցկացվում և այժմ էլ երաժիշտը նպատակ ունի համագործակցություն ձևավորել երկու փառատոների միջև։ Պետք է առանձնացնեմ այն փաստը, որ վերածնունդ փառատոնը միջազգային է համարվում և այն մեծ հնարավորություն է տալիս երաժիշտներին համախմբվել մեկ տեղում, ստեղծել ծանոթություններ, որոնք հետագայում առաջ խաղացման հնարավորություններ կբերեն։ Խաղաղությանը նվիրված փառատոներ կազմակերպվում են նաև Իրանում և Ճապոնիայում։ Ճապոնական ջունո փառատոնի ժամանակ էլ Նազլի Բախշայեշի դուստրը երգել է Կոմիտասի կռունկը։ Իրանցի երաժիշտը կարևորում է այն հանգամանքը, որ Հայաստանը լինելով պատերազմող երկիր, աշխարհին խաղաղության կոչ է անում իր մշակույթով։ Քանի որ երկու փառատոնն էլ խաղաղություն է քարոզում, դա մեծ փորձ կլինի երկու երկրների համար, ինչպես նաև նոր ծրագրեր կկարողանանք մշակել հայ-իրանական համագործակցությունը առավել խորացնելու տեսանկյունից։ Իրանի խաղաղության թանգարանը նախաձեռնել է նաև խաղաղության մի մասնիկ ֆիլմի ստեղծումը, որի բաղկացուցիչ մասը լինելու է Գյումրու վերածնունդ մրցույթ փառատոնը։ Ֆիլմը պատրաստ կլինի մոտ 1 տարի անց և կցուցադրվի Կաննի փառատոնում։ Իր ֆիլմում Գյումրին կներկայացնի նաև իրանցի ռեժիսոր Ամիր Ալիեդ Նավայեն։ Ես ուզում եմ Գյումրին մի մասնիկը դարձնել իմ ֆիլմի, որը մի ծեր մարդու մասին է, ով ուզում է իր կյանքի վերջին տարիները նվիրել ճանապարհորդությանը։ Ուզում եմ Գյումրին այդ ճանապարհորդության քաղաքներից մեկը լինի, քանի որ քաղաքը տխուր պատմություն ունի։ Ես ցանկանում եմ, որ շատ մարդ ծանոթանա այս քաղաքի պատմությանը։ Ալիի ֆիլմում ոչ թե Գյումրին պատկերվելու է ողբացող քաղաք, այլ ցուցադրվելու է, ինչպես է աղետից հետո Գյումրին վերածնվում։ Մարդիկ իրենց մեջ ապրելու, պայքարելու ուժ են գտել և մեծ բարձունքների հասել։ Վերածնունդ փառատոնը եզակի հնարավորություններ է տվել նաև գյումրեցի երաժիշտներին, ովքեր դափնիներ նվաճելուց զատ կայանալու լճագույն ճանապարհ են անցել։ Մի քանի անգամ եմ մասնակցել վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնի, ստացել եմ տարբեր կարգի, արժանացել եմ տարբեր կարգի դափնեկրի կոչման։ Ինչպես գիտենք, փառատոնի շրջանակներում Գյումրին այցելում աշխարհի տարբեր երկրներից աշխարհահռչակ երաժիշտներ, ու ինձ համար մեծ պատիվ է ներկայանալ տվյալ մասնագետների մոտ, նվագել, լսել իրենց կարծիքները, անցնել վարպետության դասեր երաժիշտների մոտ, և մեծ հնարավորություն է երաժշտի համար զարգանալու, առաջ գնալու, նոր կապեր ստեղծելու համար։ Շատ կարևոր է փորձի փոխանակումը մոտ արերկրյա երաժիշտների հետ։ Վարպետության դասերը ևս շատ կարևոր են պրոֆեսիոնալիզմի բարձրացման համար, շատ կարևոր է տարբեր ծրագրեր տեսնել մասնագիտական առումով։ Նախ մեզ հնարավորությունը ընձեռում դուրս գալ բեմ այն մակարդակի վրա, որով դուրս են գալիս Եվրոպայի երաժիշտները, երիտասարդ կատարողները։ Մենք հնարավորություն ենք ունենում ներկայացնել մեզ բարձրաստիճան եվրոպական երաժիշտների, ժյուրիների առջև և նրանց դադին արժանանալու։ Ավելացնենք նաև, որ արվեստագետները ամեն տարի ավելի լայն հնարավորություններ են տեսնում մշակութային Գյումրին աշխարհին ճանաչելի դարձնելու առումով։ Մարիամ Խալաթյան, Արագ Յուրեղյան, Օրագիծ։